Գործաբար 184, մեկ, 88, Զակավկազի, Պրեդատել Ռոդինի, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Մենք երկար փնտրեցինք իրականում այս գործը և այնտեղ ինչ է թաքնված, և քանի որ կան նաև լավ և ազնիվ մարդիկ, ապա այդ գործի մասին իմացանք։ Որ գործն է դա? Դա Լևոն Տեր-Պետրոսյանի կոչվածի գործն է, և որ նրան Ղարաբաղ կոմիտեի անդամերի փր տարան Մոսկվայի Բուտերկեն, բայց տարան ԿԳԲ-ի պատվալները և այնտեղ սովորեցին ինչպես քանդել ավերել Հայաստանը։ Ով է Լևոն Տեր-Պետրոսյանը, բոլորդ էլ գիտեք, որ թուրքի բիջը, և թուրքի բիջը որքան էլ ցանկանա հայանպաստ բան կատարել, չի կարող կատարել, դրա համար նրա եղբայրներ, քույր և այլն, ապա նրանք բոլորը ունեն այլ դիմագծեր, նա ունի այլ դիմագծեր, եթե մենք նայում ենք նույն ընտանիքում ծնված երեխաներին, ապա ինչ-որ բաներ պետք է նմանություններ ունենան նրանք, բայց սրա մեջ ոչինչ չկա նման նրանց, քանի որ սա ինքը իրոք և ընդունում է, որ ինքը թուրքի բիջը, և միևնույն ժամանակ Հակոբ կոչված նրա հայրը եղել է ԿԳԲ-ի գործակալ, նույնն էլ ինքը պետք է դառնար ԿԳԲ-ի գործակալ, և միևնույն ժամանակ Մասադի անդամ իր կնոջ այդ ջհուդին վերցներ կնության, Լյուդմիլա Տեր-Պետրոսյան կոչվածին։ Նույնը մենք իմացանք նաև Նիկոլի իրական պատմությունը, իրական պատմությունը այսպիսին է, Նիկոլի հայրը դպրոցում ոչ թե բռնաբարել էր, մի լրբի հետ ունեցել էր դպրոցական հասակի, մի լրբի հետ ունեցել էր սեռական հանդիպում, և մյուսները, քանի որ տեսել էին, այդ լիրպը ձենը գլուխը գցել, և Նիկոլի հորը իրականում դատել նստեսել էին բերդ, և բերդի ժամանակ, նստած ժամանակ Նիկոլի մայր կոչվածը արդեն, մենք ինչպես գիտենք, Հայաստանի քաղաքներ էին գալիս այդ ժամանակ Ադրբեջանից, և Միրգ բանջարեղեն վաճարում, և այդ Միրգ բանջարեղեն վաճարողներից մեկի հետ կապ ունենալով նա հղիանում է, և քանի որ կար նաև ձև, որ ինչ-որ կինը պետք է բերդում հանդիպեր ամուսնուն, նա փորձել է այդ ամենը գցել Վովայի վրա, բայց Վովան հասկանալով, ծեծելով կնոջը, կինը խայտառակությունը լուս աշխարհ չգալու համար մեկնում է գժանոց Իջևանի, իսկ երկրորդ անգամ ամուսնանում է Վովան բերդից գալուց հետո, և եղբայրները և Վովան անդադ ծեծել և հայոյել են Նիկոլ կոչվածին, քանի որ նա նրանց իրական ոչ մի կապ չունի նրանց հետ, և հանդիսանում է ադրբեջանցի առևտրականի Լակոտ։ Դրա համար Լևոնը շատ շուտ ԿԳԲ-ի և ոստիկանության արխիվներում հանձնարարություններ տալով, գտնելով իրոք ադրբեջանցիներ կամ այսպիսի երևույթներ, Նիկոլին այնքան վերբովկա արեց, որ Նիկոլը Գառնիի արդեն սկսում էր տաճարը հայհոյել, դեր ժուրնալիս եղած ժամանակ, Հայաստանի պատմությունը, որ Շուշին և Արցախը Հայաստան չէ և այլն, և մինչ օրս այդ ամենը կատարում է, դրա համար այստեղ զարմանալի ոչինչ չկա, և այս երկուսը և այն երկուսը Ռոբիկ և Սերժիկ, Սերժիկը ծակումով ջհուդ է, նա պետք է ավելի լավ է կատարել իր միսիաները, քան սրանք բոլորը, իսկ Ռոբիկը նույնպես լինելով ծակումով ազերի, և այս երկուսը ազերի և թուրք, նրանք ավելի կարելի ասել ոչ խարտյաշտ ձևով են անցկասել իրենց կառավարության այդ ընթացքը, դրա համար
անմիջապես երևաց նրանց ով լինելը եւ այսօր Հայաստանում եթե կան կասկածողներ կամ կան այնպիսիները որոնք մտածում են որ սրանք կարող են լավ բան անել միայն մեկ նախադասությունով շեշտեմ սա եթե Լևոնին նույնպես աստծո կոչում էլ տաս նա միևնույն է պետք է կատարի Մոսկվայի ԿԳԲ-ի հրահանգները եւ ամեն օր սրտի տրուփյունով սպասի թե երբ է հրահանգ գալու ինչպես քանդի ավերի Հայաստանը որտա հենց իր վրա չգծվի այլ ասի որ Մոսկվայից է հրահանգ ներել Լևոնը շեշտում է որ այժմ Նիկոլն է Մոսկվայից հրահանգներ ստանում բայց կամ Ռուսաստանի այդ գախտնի գործերը ոչ ոք չգիտի բոլորն էլ գիտեն եւ Ռուսաստանի գախտնի գործերը եթե Ռուսաստանը այդքան գախտնի երկիր լիներ ապա 100 տարվա մեջ 3 անգամ Ռուսաստանին մեկ ցարին չէին սպանի մեկ սոցիալիստական չէին դարձնի մյուս անգամ կիսակապիտալիստական ֆյոդալական երկիր այդտեղ նաեւ նրա ստերը Եվ այսօր Նիկոլին հատուկ է նա դրել Հայաստանի վերջին ֆազում եւ ինչ է կատարելու Նիկոլը նախորոք 1 տարի առաջ ֆիլմերում նշել եմ հետագայում նորից կնշենք այդ մասին Խայտառակությունը ոչ թե միայն նա էր որ Հայաստանից զորք ուղարկեց Ղազախստան իբր Ղազախստանին հայկական զորքը պետք է փրկեր եւ այլն այլ Դա Պուտինի հրահանգն էր, Պուտինը ցանկանում է Ղազախստանի կեսը եւ ավելի ճիշտ եթե խոսենք ամբողջ Ղազախստանը, որպեսզի միանա Ռուսաստանը։ Ռուսաստանը այսօր եւ ընդհանրապես ունեցել է միայն վերելք այդ Նիկոլայ ցարի ժամանակ մինչեւ 13 թվականը։ Դա միակ վերելքն է եղել, երկրորդ վերելքը եղել է Ստալին Բերիայի ժամանակ մինչև 53-ական թվականները, 46-53-ական թվականները։ Դրանց հետո Ռուսաստանը ոչ մի անգամ ոչ մի տիպի վերելք չի ունեցել և Ռուսաստանի զինվորատեխնիկական այդ հզորությունը, դա միայն կարելի ասել, Եթե ոչ 90, ապա 70%-ով հայերի եւ ոչ հայ ազգանուն կրող հայերի դա շնորհքն է։ Եթե դա չլինի, Ռուսաստանը եւ որը շուտով չի լինի, քանի որ բոլորը ունեն հրահանգներ, Ռուսաստանը շուտով կդառնա Ադրբեջանի պես երկիր։ Եվ պետք է, որպեսզի միայն զորքով տապալել որևէ երկիր, պետք է ունենալ փաստեր, որը ես մի քանի օրից կներկայացնեմ մի երկրի եւ այդպիսով նույնպես կարելի է ոչնչացնել մի ամբողջ երկիր, որի մասին հետագայում դուք կիմանաք ինչի մասին է խոսքը։ Այստեղ նաեւ ոչ միայն զորք ուղարկելը, Նիկոլի խայտարակ ռուսերեն խոսել է։ Մեր իմացած տվյալների համաձայն, քանի որ այս արկաոլիկ շիզոֆրենիկը նույնպես ռուսերեն եւ լատիներեն տառերը այդքան էլ իրարից չի տարբերում, հայերեն գրվել է այդ տեքստը եւ հազիվ կարողացել է կարդալ, քանի որ որքան էլ կարդա, նա հիշողությունը հավասար է 0-ի, այսօր մի բան է ասում 5 րոպե հետո խոսքը փոխում։ Եվ Այս ծիծաղելի երևույթը հանդիսանում է իբր հապկ։ Ահա Պուտինը, ահա այն երկրները, որոնք պետք է լինեն միացյալ, եւ որ բայց կան ելույթ է ունենում, ասում է առավոտյան վեր կացա հեռուստացույցը միացրեցի եւ տեսա, որ ՕՄՆ-ը շրջապատել է այսինչ շենքը։ Այստեղ Բելարուսում այսինչ է կատարում։ Այսինքն սա նույնպես մարինետկա է, որին Ռուսաստանի ՖՍԲ-ն դրել է եւ իրականում Բելարուսյան Ռուսաստանի ՖՍԲ-ն է հսկում, ոչ թե Լուկաշենկոն։ Լուկաշենկոն միայն տիկնիկի դեր է այդտեղ կատարում, ստանալով ինչ-որ չափի գումարներ։ Նույն այս երկրները, որոնց էլ մենք վերցնենք, ապա նրանց ոչնչացնելու են եւ միացնելու նույն սովետական միությանը, ինչպես մեր
հավաստի տվյալների համաձայն սովետական միությունը քանդելուց հետո, երբ որ ամբողջ գործարաններ, հիմնարկներ ավիրվեց եւ միայն մետաղները շան գնի վաճառվեց անգլիացիներին, որից հետո մետաղների գինը, հատկապես արմատուրայի գինը այնքան բարձրացավ, որ տները քառակի, հնգակի, տասակի իրենց արժեքը բարձրացրեցին հիպոթեկային հարկեր տալու համար անգլիական գումարները ավելի շատ աղքատեսնելու երկրները, դա առանձին թեմա է, եթե ցանկանաք խոսենք, ապա այդ ժամանակ նրանք նաև հայտարարեցին, որ իրենց ձեռք է տալիս մեկ հոգու այդ կապ ունենալ և նորից լավ կլիներ ստեղծվեր սովետական միությունը, այսինքն Պուտինին նաև վրանք տվեցին, որ նորից միացրա մեզ, պետք չի այդքան այս տականք երկրները, որպեսզի ամերիկի հետ առանձին կապ դիվանագիտական ունենանք։ Բայց փաստը մնում է փաստ, որ վերջին 100 տարվա մեջ անգլիական կարծիքները ավելի արագ են փոխվում, քան Քրիստոսից հետո առաջի հազարամյակում նրանց ծրագրերը 200, 500 տարվա, 1000 տարվա համար գրվածները ավելի դանդաղ են փոխվել, քան այս վերջին 100 տարվա ընթացքում անգլիացիների գրած իրենց ծրագիրը աշխարհը տիրելու և վաղվա օրվա, ոչ թե վաղվա օրվա, վաղվա 100 կամ 200 տարվա կամ 1000 տարվա համար իրենց ծրագրերը։ Եվ այստեղ փոփոխություններ լինելով, նախորդ ֆիլմում ասացի, որ հնարավոր է և որոշում են շատ հայեր թողնել, մեկը 5-ի 6-ի, քան ադրբեջանցի կամ թուրք, այդտեղ ես ֆիլմը նույնպես նայելուց տեսա, որ բաց եմ թողել մեկ մաս, որ ոչ թե Հայաստանում, այլ աշխարհով մեկ, եթե 10 միլիոն ենք, ապա 10 միլիոնից երևի 5-ը թողնեն կամ 3-ը, բայց ոչ Հայաստանի պայմաններում, այդ մասին չի նշվել, որ Հայաստանում թողնեն այդքան, դրա համար դա հարց է, Հայաստանում կթողնեն, թե որտեղ կթողնեն, ավելի շատ հայ, քանի որ իրեն ձեռք է տալիս, որ հայի խելքը հետագայում նաև հայի դեմ ուղեն, ինչպես նաև վերջին անգլիական գիտատեխնիկական գաղտնի հավաքի տվյալները մեզ ասավ, որ այնքան էլ նրանք կատարելության չեն հասել, կան բնագավառներ, որտեղ նաև պահանջում են օտարների խելքը և իմացությունը, հենց դա էր պատճառը, որ այդ մասին խոսեցինք։ Այժմ այս մի երևույթի մասին, այստեղ մոռացա, դրա համար Նիկոլին մինչև իր հեղափոխություն ասաց, որ Սերժիկը սահուն տվեց կառավարությունը իրեն, Նիկոլին այդ ժամանակ ուներ երկու ուսուցիչ, անգլերենի և ռուսերենի, պատրաստում էին նրան, քանի որ Լևոնը 15 թվականին իր մի միտինգում հայտարարել էր, որ խուրջինը ուսին գալու է Բոշեն, այս ազերիկը, և փրկելու է Հայաստանը, իսկ փրկելու է Հայաստանը, այդ մասին կխոսենք, թե ինչպես է նա փրկելու։ Նաև Լևոնի մեկ ավելի դատարկամիտ ճտի մասին խոսենք, որը Լևոնի լվացքատունն է հանդիսանում, ինչ է ցանկանում Քրիստոսի արձանը 33 կամ 66 կամ 99 մետրանոց տեղադրել Հայաստանում։ Երբ որ 44 օրվա պատերազմի ժամանակ մենք գիտեինք, որ Նիկոլը իբր փակեց Դոդիկի, որպեսի Դոդիկը բանակին չօգնի, դա նույնպես Լևոնյան ծրագիր էր, և դրանից հետո անմիջապես Նիկոլիկը բաց թողեց Դոդիկին, և Դոդիկը այսօր ոչ թե բանակին է օգնում, որոնք վրանների մեջ են քնում, հակներին շոր ու կոշիկ չկա կամ նորմալ զենք չունեն, նա մի քանի տասնյակ միլիոն դոլար է տալիս Հայաստանից գողացած իր գումարները, և կառուցում է այսպիսի մեծ արձան, նպատակը, որպեսզի ավելի շատ զզվեն հայերը սրանմաններից Հայաստանից և թողնեն հեռանան, որքան հնարավոր է շատ։ Եվ Դոդիկը ինչ իրավունքով է դա կատարում, երբ որ հենց եկեղեցու Բաքու
նա ոչ նորմալ ձևով բռնաբարում է ռուս կնոջը և այսօր փորձում է ինչ-որ բան կառուցել եկեղեցու համար և ինքը հանդիսանում է իբր լավ քրիստոնյա, որը նույնպես խաչակնքվել նորմալ չգիտի։ Ես ինքս քրիստոնյա չեմ և երբեք այդ կրոնը ինձ համար 14 տարեկանից հետո ընդունելի չի եղել, քանի որ դա խապկանք է, և այսօր ավելի մեծ ջանքեր է գործածում իբր փրկելու քրիստոնեությունը Հայաստանում, երբ որ Ջիվանին էր ասում, 100 հատ վանք են կառուցել, խելքի աշեցեք, հիմա սրանն է, այս դատարկամտին է, սրանք բոլորը ծրագրեր են, որոնք Լևոնը, Նիկոլը իրականացնում են, Հայաստանը վերջնականապես քանդելու ավերելու մեջ, ինչպես նաև մենք գիտենք, Նիկոլ Չեղածը Եվրոմիությունից ստացած այդ 2.7 միլիարդ գումարը, ինչքան գիտեմ այդքան է, Ալեն Սիմոնյանը ստանում է մի քանի միլիարդի դրամի գումար ճանապարհորդությունների համար, թե ուր են ճանապարհորդել և այդքան միլիարդները ուր են գնացել կամ մեքենաների փոխում և այլն և այլն, և մսխում է Եվրոմիության տված նաև այդ գումարները, և ցանկացած գումար, որ զրոացում, փոշիացում է Հայաստանում նրա համար, որպեսզի Հայաստանը չունենա ոչ զենք, ոչ ուտելիք և մարդիկ փորձեն հեռանան Հայաստանից։ Նույնն այստեղ խորհրդատուն, այս խորհրդատուն, որը սխալ տեղ է նստել, պետք է նստեր սեղանի տակ և իր գործողությունները կատարեր, չասեմ ինչ պետք է կատարեր, այսօր հանդիսանում է խորհրդատու, ինչի համար են նաև այս ծաղարացու աղջկան դրել այստեղ, նախ այս աղջիկը արդեն որպես աղջիկ կոչվել և ինչ-որ նորմալ հայ տղայի հետ ամուսնանալու արդեն հայ գենոֆոնդ են այստեղ վերացնում նաև, երկրորդը դա նաև որպեսի այլասերեն, այլասերեն և հետագայում բարդեն սրանմանների վրա, թե ինչի համար նաև 22 թվականին մենք պարտվեցինք, ոչ թե Նիկոլն էր մեղավոր, այլ ահա, ովքեր էին մեղավոր սրա համար։ Եվ նախորդ ֆիլմերից շատ շուտ Նիկոլին նստելուց մի քանի ամիս հետո խոսել եմ այս մասին, և ամեն ինչի մասին խոսենք, այսօրվա դրությամբ Հայաստանում ուսում չկա, եթե ինչ-որ մի ուժ էլ վերցրեց Հայաստանը, ապա արագ ձևով պետք է ուսումը փոխվի, ուսումը դարձվի առանց գումարի և փորձվի նաև Հայաստանից հեռացածները արագ ձևով նորից վերադառնան Հայաստան, որպեսզի կարողանան ուսում առնել և սովորել, սովը ընդհանրապես և ցուրտը մոտ օրերս ցրտից մահացել էին մայրուտ տղա, ինչ է սա նշանակում, եթե մենք վերցնում ենք համաշխարային տվյալները աղետների, ապա առաջին տեղը ներկայացնում է ցուրտը, և այսօր Հայաստանը երկիր կոչվելու իրավունք չունի, եթե ցրտից մահացել են Հայաստանում մարդ, երբ որ Լևոնի ժամանակ ցուրտ ու մութ տարիներին էին մահանում։ Երկրորդ տեղում դա սովն է, երրորդ տեղը դա միայն պատերազմներն են, չորրորդ տեղը դա երկաշարժներ, ցունամիներ և այլն, այդ բոլորն են իրենցից ներկայացնում, բայց առաջին տեղը դա ցուրտն է, հետո սովը, որը Հայաստանում նույնպես այս 30 տարիների ընթացքում, հատկապես վերջի մի 4-5 տարում ավելի լավ է կատարվում և առաջին 3-5 տարիներում էր Լևոնի նստած այդ ամենը կատարում։ Բանակին ոչ միայն բարոյազրկել են, նաև ինչազրկել են, եթե մենք հայ ոստիկանին ենք նայում իր ունեցած զենքերով, հակուսներով, ապա նա պետք է կանգներ սամանին իր ըստ ունեցած զինվածության աստիճանի, ոչ թե ինչի համար է բանակ այդքան թուլ,
որպեսի մենք կորցնենք հողատարածություններ, ամեն ինչ զրոյացվում է և անարխիա է, ինչպես նշել եմ Նիկոլի ժամանակ պետք է գար այս անարխիան, թե կուս լևոնի ժամանակ են Բագրատյան և մի քանիսը խոսում էին տնտեսական չկամ ինչ է Հայաստանում կատարվում, որ մինուս ենք, պլյուս ենք և այլն, այսօր բոլորը լուր են, քանի որ Նիկոլը անխնա երկիրը տանում է կործանման և չկա ոչ մի, ոչ արտադրություն, ոչ արդյունաբերություն, ոչ նորմալ երկիր է, ոչ նորմալ առևտուր, նույնիսկ Հայկի բերած այդ երկու ավտոբուսները իրենց նպատակին չեն ծառայում, այլ ծառայում են համայնքապետերին, նրանց գրպանները լսնելու համար, եւ այլն, եւ այլն, այս ամենի մասին խոսվեց, երկիրը գնում է կրախի, անարխիան այսօր ոչ թե դա ժողովուրդն է ստեղծում պետության գլխին, այլ պետությունն է, Նիկոլն է ստեղծում անարխիայի մտնոլորտը ամբողջ երկրում, իրեն երկու եղբայրներ Սերժիկ Ռոբիկի և Լևոնի օգնությամբ, և ինչն է այստեղ ամենակարևորը, ուր են փորձում նրանք տանել։ Մեր իմացած ցավաստի տվյալներով Բայդեն Պուտին հաղորդումը որքան էլ հանդիպումը որքան էլ երկար է եղել, այդտեղ ամենաշատը ոչ թե շեշտվել է, որ Ռուսաստանի կամ Ուկրաինայի մասին, այլաս հանդիպման ժամանակ ամենից շատը խոսվել է Կովկասի մասին, այս երեք հանրապետությունների, խոսվել է միջին Ասիայի և Հյուսիսային Կովկասի ռուսաստանաբնակ ազգերի ցեղերի մասին է հիմնականում խոս գնացել, ինչ պետք է արվի այս մասում։ Միևնույն ժամանակ խոսվել է նաև Չինաստանին մոտ այս մասին, մինչև այստեղ էսքանը, իսկ Ուկրաինայի կամ Ռուսաստանի կամ ՆԱՏՕ-ի արձակումը Ռուսաստանի վրա այդքան երկար չի խոսացվել։ Մոտավորապես երկու ժամ միայն խոսացվել է Կովկասյան հանրապետությունների և միջին Ասիայի մասին։ Եվ այստեղ հիմնականում խոսվել է Կովկասի մասին, ինչի մասին, որ հայերը փորձում են բարձրացնել այս հարցը, սա Պուտինն է բարձրացել այս հարցը, դա Բայդենի միջավայրից ենք մենք իմացել, ավելի ճիշտ, ավելի հեռու, և հայերը ինչ են ցանկանում, որպեսի գոնե այսքանը այսօր վերադարձվի հայերին, այն էլ աշխարի այս պայմաններում, բայց Պուտինն ասում է, քանի որ Ռուսաստանում կան այդքան հայեր, ես սա էլ վերցնեմ միասին և Վրաստանի հետ նաև միասնեմ, թե և Ադրբեջանը պետք է միանա Սովետական Միությանը, այդպիսով այդ հարցը կփակենք և այլևս նման հարց չի լինի։ Բայդենի պատասխանը եղել է անորոշ պատասխան, որ մենք պետք է դեռ դիտարկենք նաև այսօրվա Թուրքիան այսպիսի պայմաններով մեզ պետք է թե չէ, և քանի որ մենք ավելի ուժեղացել ենք, փոքր Հայաստանն է մեզ պետք, թե հայերը ավելի շատ աճ են, գիտենք, որ ձեր երկիրն էլ նրանք են նաև զինվորական տեսակետից, զինվորական տեխնիկայի տեսակետից զարգացրել։ Վերջին բառերը Բայդենի դրանք են եղել, մենք դեռ պետք է այդ մասին մտածենք, խորթակցենք մեր երկրում և հասկանանք մեր անելիքը, և Թուրքիային ինչ-որ ձևով նաև պետք է զսպեցնենք, նաև ոչ թե Թուրքիային պետք է զսպեցնենք տարածաշրջանում, այլև նաև անգլիական նեղուսների հարցում, որը անգլիան է մեզ համար այդ հարցը դրել դիտարկման։
Ահա այն զրույցը, որը ոչ մի բան էլ մեզ չի տալիս, թե այս կողմ, թե այն կողմ, և միևնույն ժամանակ, հենց այդ ժամանակ Ադրբեջանը սկսեց նաև հարձակվել այստեղ, Նիկոլը նույնպես լուր էր, քանի որ Նիկոլ, Լևոն և այլն, որոնք պետք է լինեն այդ չորսը Հայաստանի իշխանները, և որ Հայաստանը կմիանա Ռուսաստանին և կմոռացվի նաև իրականում Վիլսոնյան Հայաստանի մասին առավել։ Ինչ է սա Պուտինին պետք, որ Հայաստանը որպես forpost, որից հետո, եթե որ Հայաստանը կմիանա Ռուսաստանին, այստեղ անքան աղքատություն ստեղծի, որպեսի հայերը հեռանան այստեղ, միայն զինվորական օբյեկտներ տեղադրի, նրա համար որպեսի հայերը նախ Ռուսաստանը զարգացնեն, երկրորդը այս տարածությունը մնա իրեն պաշտպանելու համար, իրեն հակահարթիռային զենքերը տեղադրի ամբողջ Հայաստանում, և այդպիսով Հայաստանի հարցը փակվի, բացի դա, երբ որ հանկարծ Թուրքիան թույլ չի տա նեղուսներով Ռուսաստանին անցնելու, այդ ժամանակ Ռուսաստանը ինքը կբարձրացնի այս հարցը։ Ինչի պետք է հայը բարձրացնի, երբ որ Ռուսաստանը կարող է Հայաստանը դնել առևտրի մանրադրամի տեղ։ Ահա այն ամենը, որը դուք պետք է իմանաք, և առաջին հերթին պետք է մենք ազատվենք ռուսներից, եթե ռուսներից մենք ազատվենք, ապա անմիջապես մենք ազատվենք նաև թուրքերից։ Իսկ եթե որևէ մեկը գտնում է, որ ռուսը, թուրքը, ազերին կարող են բարի լինել, ռուսը ես նկատի չունեմ Ռուսաստանի բնակչությունը, որովհետև այնտեղ նաև հին հայկական ցեղախմբեր են ապրում, նաև յակուտներ և այլն նորմալ մարդիկ են, այդ մասին չխոսենք, թեկուզ հենց ռուս ցեղի մեջ շատ նորմալ մարդիկ կան, որոնք նույնպես սրանց տուժացն են, Կրեմլյանը, Ռուսիան, թուրքերը և ազերիները միշտ պետք է լինեն և մնում են իմ թշնամին և հայ ազգի թշնամին։ Եվ այսօր նաև մի փոքր բանի մասին, որի մասին կցանկանայի խոսել, դա այն հայ երիտասարդների, որոնք գնում են սաման և սամանում դառնում են մեշեն։ Եթե մենք չենք խղճում այդ մեր սերմերին, ապա մեր իմ տարիքավորների 40-ից բարձրերի ապրելու իրավունքը որն է, կամ ցանկությունը որն է երկիր ունենալ, թե չունենալ, կամ ապրել, թե չապրել, եթե նրանք պետք է չլինեն, և դրանից հետո ազգը պետք է սերմ չտա, որն է մեր ապրելու իմաստը, որ այսօր այդ 25,000 տղաների ընտանիքները, որոնք 100,000-ներ են կազմում, նույնը այս օրերին, նույնը ընդհանրապես Հայաստանում բոլոր ռեժիմի զոհ գնացածները, եթե հաշվենք, 200,000-ից ավել մարդ այսօր կարող է հավաքվել, և դրանց գլուխները ջարդելով ոստիկաններինը նույնպես և կառավարությունը վերցնել, մաքրել, եթե այսօր դա չի արվում, որն է ձեր ապրելու իմաստը, ինչին եք դուք ձգտում, դա նույնն է, երբ որ կարդում են մահապատիժ և չեն նշում օրը, և դուք գտնվում եք բերդում, միայն սպասում եք այն օրվան, երբ են ձեզ մորթելու, իսկ ունեք հնարավորություն այդ բերդի դռները ջարդելու և դուրս գալու, ովքեր ձեզ մահապատիժ են կարդացել ձեր գլխին, նրանց ոչինչ չասնելու։ Այսքանը։